Բարի երեկո, սիրելի արենակիցներ, բարի երեկո ձեզ, մի փոքր տեխնիկական խնդիր ունեինք, միանալուց առաջ մի պաստուգ ենք տեսնենք ամեն ինչ կարգին է թե ոչ, ու շարունակենք աշխատանքը, այո, ամեն ինչ կարգին է, բարի երեկո բոլորիչ, շնորհակալ եմ, որ արձագանքել եք իմ խնդրանքին, միասին այսօր քննարկելու այն հիմնախնդիրները, որոնք առաջացել են իմ կողմից մի քանի օր առաջ, երևի մեկ շաբաթ էլ չի անցել, հրապարակված փաստաթղթի հետ կապված, մի քանի վարկյան ոտներս կաղկցենք, տեխնիկական խնդիրները լուծել ենք, դուք ազատ ժամանակ գտել եք միանալու այս զրույցին, նորից շնորհակալ եմ, Եվ այսպես, ինչպես արդեն գիտեք, մի քանի օր առաջ ես հրապարակել էի մի փաստաթուղթ, որ այո, սկանդալային էր, որը դարձավ բուռն քննարկումների առարկա, տարբեր մարդկանց կողմից, տարբեր շրջանակների կողմից, մի մասի համար ընդդիմադիրների բնականաբար այդտեղ որպես նորություն բովանդակային բան չկար, բոլորս դա գիտեինք, բայց պետք է խոստովանենք, որ դա թղթի վրա հանձնված առաջին անգամ էիք տեսնում, որպես իրեղեն ապացույց, մի մասը շոկի մեջ էր, իշխանությունը մի տարբերություն սրտացավ մարդկանց, ինչպես միշտ անգամ են բանը անելուց, որ բռնվում է, փորձում է կրուտիտներ անել, և ինչքան ավելի շատ այն բանից անում ու բռնվում, այնքան ավելի հիմար ու երկար ականջավոր են իրենց կրուտիտները, և իշխանությունը սկզբից բեմն նետեց, այսպես ասած, իր երկրորդ էշելոնը, փորձելու սվաղելու համար այն սկանդալը, որի մասին ես խոսեցի, երկրորդ էշելոն այնտեղ բոլորն են բացի Նիկոլից, Նիկոլի ու ֆեյքերի արանքում ով կա, կապչունի պաշտոնը, այսպես կոչված սպիկերը, փող վարչապետը, աղկա, գնեյա, միջև Նիկոլական ֆեյքերը, Նիկոլի ու ֆեյքերի արանքում ինչ ԿՊ-յական աղբ կա, դրանք բոլորը երկրորդ էշելոն են, որովհետև իրանք Նիկոլ չեն, Նիկոլը մի հատ է, Եվ իրանք ֆեյք չեն, իրանք կան, այս Նիկոլի և ֆեյքերի արանքում եղած զբրոդը, կներեք բառիս համար, մեյդանքցվեց, նաև գործի դրվեցին տարբեր հատուկ հանձնարարություններով ամբարոբաներ կատարող մարդիկ, շատ հատուկ հանձնարարություններով ու շատ հատուկ ամբարոբաներ կատարող մարդիկ, և այլն ինձ փորձեց պատասխանել Ալեն Սիմոնյան կոչվող ոչ մի բանը, որը իմ պատյեզդի շունն էր, երբ որ գրզոյի կողմից ծննդյանս կապակցությամբ նվերներ էր բերում, այսպես ասացա, ինձ փորձեց պատասխանել սեփական հողը ընտանիք արմատները ուրացած արցախահայ ծագումով, բայց չարցախցի անվտանգության խորհրդի քարտուղարը Արմեն Գրիգորյանը, ինձ փորձեց պատասխանել անդրադառնալ հատուկ հանձնարարություններով Նիկոլի հատուկ հանձնարարություններով Էդմոն Մարուկյանը եւ այլն եւ իմի բերելով այս ամբոլոր արձագանքները ամենակարևոր բանը որ ուզում եմ ձեզ արձագանքել դրանցից ոչ մեկ չունեցավ համարձակություն խիզախություն իսկ այս դեպքում լկտիություն ասելու որ այս փաստաթուղթը կեղծ է հա նրանք ունեցան լկտիություն փորձելու սվաղել Փորձանել եսը կխոսենք մանրամասն ինչ կեղծ թեզեր եւ ոչ միայն փաստաթղթի հետ կապված եւ այլն, նրանք փորձեցին շրջանառել, բայց իշխանական եւ ոչ մի վայրահաչիչ, այսպես ասած, չկարողացավ ասել, որ այս փաստաթուղթը կեղծ է, որովհետեւ դա այս փաստաթուղթը ապաշկերա իրական է, ավաղ ապաշկերա իրական է։ Մի մասը փորձում էր ասել, որտեղից Աշոտյանին այդ փաստաթուղթը, դե թո ասի որտեղից, հա, հեսա վազելով գնացի ասեցի որտեղից, իդիոտներ։ Նման բաներ դուք պետք է ժողովրդին հրապարակեիք, ոչ թե մնայի, ժողովրդը մնար իմ կապերի, իմ կուսակցության կապերի հույսին, որ ինչ-որ մեկը դրսում մեր ընկերներից, գործընկերներից, ինչ-որ մի բան կտեսնի, կհասկանա, որ դա մեզ համար կարևոր է, սրտացավ կգտնվի ու կփոխանցի մեզ, դուք պետք է դա անեիք, բաց տեքստով ամենասկզբից եւ այլն եւ այլն։ Դա ուստի այդ խոսակցությունները որտեղից Աշոտյանին այդ փաստաթուղթը, հանձնարեք թո ձեր ԱԱՑ-ն, ԿԿ-ն, ՊՊՑ-ն, ՑՑՑ-ն եւ բոլոր տեսակի նման
հիմնարկները, որոնք փոխանակ լինեին սահմանադրական կարգի պահպանման, օրենքի գերակայության, արդարության, վերականգնման ինստիտուտներ դարձել են Նիկոլի անձնական օգտագործման, այսպես ասած, օղակներ, ավելի կոպիտ բառ ասեմ, արանքում, եւ մարդիկ կան, որոնք պարզապես անբարոսարիքաներ են, եւ մարդիկ կան, որոնք պրոստը վախկոտ են, որ միջև հիմա մնացել են դրա կողքին, վախկոտ, ընդքամը մի բան, սրիկաների կողքին վախկոտությունը շատ մեծ մեղք չի։ Եվ այսպես մյուս մասը ասում էր, թե փաստաթղթի տակ ստորագրություն չկա, դա ինչ փաստաթղթի, երկը ստորագրություն չկա, դուք դեբիլ չեք, ու մենք դրա դեբիլի տեղ, նման փաստաթղթի տակ ոնց կարա ստորագրություն լինի, դա սկզբունքների թվարկում է, որը մի քիչ ասկո, մի քիչ այն կոմ, եւ դուք այդպես էլ դա էլ չհերքեցիք, դառնալու է, եթե մենք ձեզ չխանգարենք այսպես կոչված խաղաղության, իսկ իրականում ստորության, ստորացման եւ ստորության պայմանագրի հիմք։ Միջև կոնկրետ այս մնացած թեմաներին անցնել, ուզում եմ պոչից սկսել։ Այսօր Նիկոլ Փաշինյանը մեկնել էր Բեռլին եւ հանդիպել էր Գերմանիայի կանցլերի հետ, Օլաֆ Շոլցի հետ։ Հիմա հարց ձեզ. Երբ որ հանդիպում է Գերմանիայի եւ Հայաստանի ղեկավարները, կների Աստվածին ձեթ ղեկավար բառի համար Հայաստանի մարդու ներկայացնող պարագայում, հարցը հետեւյալն է, ըստ ձեզ, օգտագործվել է արդյոք այդ երկու ղեկավարների հանդիպումը անփոփոխ մամլոասելուսի ժամանակ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք ձևակերպումը, առաջին հարցս, եւ երկրորդը, եթե օգտագործել է, ապա ղեկավարներից ով է օգտագործել այդ ձևակերպումը։ Պատասխանեմ արագ, այո, Նիկոլի եւ Օլաֆ Շոլցի հանդիպման ժամանակ օգտագործվել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա հղումը, այդ ձևակերպումը, բայց ո՞վ աստվածներ, դա արել է ոչ թե հայ ժողովրդին, էլի լեզուս այստեղ պապանձվեր, ներկայացնող Նիկոլ Փաշինյանը, այլ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքից որպես կարգավորման սկզբունքներից մեկը խոսել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, շնորհակալություն պարոն Շոլցին որպես ՀՀ քաղաքացի այդ ձևակերպումը հնչեցնելու համար։ Այո, վերջի ժամանակներում Նիկոլի սրիկայաբարո քաղաքականության պատճառով ոչ միայն ինքը դրա մասին չէր խոսում, այլ նաև դրսի ղեկավարները այդ ձևակերպումը չէին տալիս, եւ շնորհակալ եմ Գերմանիայի Դաշնության, Դաշնային Հանրապետության կանցլերին, այդ ձևակերպումը միջազգային հասարակական հանրային խոսույթ վերադարձնելու համար։ Այո, պարոն Շոլց, ստիպված եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որովհետեւ մեզ ներկայացնող յան վերջած անցով իրականում օղլի հանդիսացող անձնավորությունը դրա մասին վաղուց չի խոսում, եւ ձեզ այդ պրեսկոնֆերանսին նա խոսում էր լիքը ուրիշ բաներից բացի դրանից, իսկ դուք դրա մասին խոսեցիք։ Ես հատուկ եմ շեշտում, որպեսզի ժողովուրդ ջան դուք հասկանաք, ինչ անմխիթար վիճակում են գտնվում երկիրը, երկրի շահերը, ում ձեռքերում է այդ ամենը, որ Գերմանիայի ղեկավարը, կառավարության ղեկավարը ասում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին, իսկ Հայաստանի կառավարության ղեկավարը ոչ։ Das ist fantastisch, ինչպես կասեին, ավելի հաճելի, բայց նույնքան փչացած կինոլենտների ընթացքում, ինչպես որ մենք ենք տեսնում այս ամենը։ Հաջորդ այսօրվա բանը, որը կապ ունի թեմայի հետ, Մամիջանյան Հայկը, Պատիվունեն խմբակցության ղեկավարը, Հանրապետական կուսակցության գործադիր, մարմնի անդամ էր ընկեր Հայկը, այսօր մամլո ասուլիսի ժամանակ, խորհրդարանական բրիֆինգի ժամանակ հաստատեց իմ նախորդ լայվում հայտնած այն տեղեկությունը, որ մի եվրոպացի բարձրահասիչյան պաշտոնյա Նիկոլական պատգամավորների ներկայությամբ ասել է, որ ես ինչ եք ձեզ հավայի ձև տվել ձեր վարչապետը վաղուց, ու ես ձև տվել ձևակերպումը իմ նամ պարզեցնում եմ խոսույթը, ձեր վարչապետը վաղուց համաձայնել է, որ Արցախը Ադրբեջանի կազմում պետք է լինի ու այդ ձևակերպումների շուրջը բանակցում։ Ես էլ էսպես, Հայկը հաստատեց իմ տեղեկությունները, որոնք երկու տարբեր աղբյուրներից են և երկու տարբեր փաստաթղթերի իրադարձությունների մասին էին վկայում։ Ի դեպ,
Nicol Pașiniani Berlinian aici masin, după ce de-a treci ca să lua haitara cu tuna, ce e for haistana neca esnoh, eaca, cihos, marțahi, jortin, tarășmani, iau un chimasin, izdelea masin, hosma, germania, canclera. Ies Berlinul, șata mea, bet șat la cigitem. Băieți, mi banca roge masel hastat. Miac tega Berlinul, vorte, aranța amacelu ca ele Nicol Pașiniani, nu garkel, ukovkitna el, aranța amacelu, da. Համաշխարհային համբավ ունեցող հայտնի Բեռլինյան զոոպարկն է։ Միայն Բեռլինյան գազանանոցում Նիկոլ Փաշինյանին ուղարկել եւ նայելով մենք որպես հայեր չենք ամաչի։ Մնացած բոլոր տեղեր, որտեղ պետք է մեզ ներկայացնի մարդ բարոյական, խելքը գլխին, իր ազգի ծոցից հելած լավ, իր ազգի հետ կապ ունեցող, իր ազգի ձեռամբ իր պորտը կտրած, իր ազգի հողում իր պորտերը թաղած մարդը, ով որ իրականում այդպեսին լինի, մնացած բոլոր տեղերում Նիկոլը խայտառակություն է, ինչպես այսօր տեսանք։ Միակ տեղը Բեռլինի զոնն է, աշխարհ առջակ Բեռլինի զոն, որտեղ Նիկոլը մեզ բարձր մակարդակով կներկայացնի։ Եվ այսպես այս ընթացքում իշխանական քարոզիչները փորձեցին տարբեր կատարումներով, տարբեր կեղծ թեզեր նետել դաշտ, որոնք առիթ են հանդիսանում հիմա ձեզ հետ այս զրույցի, որպեսզի հանկարծ այդ կտերը չուտեք։ Այո, նրանք չեն հերքել, որ իմ ասած թուղթը իրական է, նրանք չեն հերքել այն սկզբունքները փաստացի, բայց իրանք կողքից լիքը մուտիտ են արել եւ այդ մուտիտների դեմը պետք է առնել, ինչպես ես վերնագրել եմ այս իմ ուղիղ եթերը, Արցախ լափամանի դիմաց։ Սայա Նիկոլից սկսած, Նիկոլի տակերը վխտացող, Նիկոլի տակերի ֆեյքերի ֆաբրիկաները եւ ֆեյքերը աշխատացնող մարդկանց բանաձևը։ Ջանդամ թե Արցախը պետք է տրվի Ադրբեջանին, այս ամենիջը ջանդամ, կարևորը իրանց լափը տեղը լինի, փորը լիքը, տակը չոր, այսպես ասած, եւ այլն։ Արցախ լափամանի դիմաց սկզբունքով են առաջնորդվում բոլոր այն մարդիկ, որոնք մի քանի կոպեկի խաթր, որ Նիկոլը իրան շպրտում է, կարող է եւ կոպեկը չի կարող 6-0-ով գումարա օրինակ դրամով, կամ 4-0-ով գումարա ամսական դոլարով շպրտում է ծրարներով, կամ թողում է, որ իրանք տարբեր տենդերներով, տարբեր գրզոյա պատկան բանկերով վարկային գծերով ստանան, այո, թող լափեն, ինչ ասես անեն, բավարարեն իրանց բոլոր բնական եւ բնական կարիքները, այնքան որ օգնեն Նիկոլին Արցախը հանձնի Ադրբեջանին։ Եվ երկրորդ մասը իս ուղիղ եթերի շատ պարզ է՝ Բոսկուրտներին ծառայող մանկուրտները, որպեսի չմտածեք, որ Բոսկուրտ բառը այո տենց հայերենում գուցե հայոյանքի հնչում չէ, հայոյանքից բետար է։ Բոսկուրտ նշանակում է գորշ գայլ, թուրքերեն գորշ գայլը գիտեք ուլտրանացիոնալիստական, ծայրահեղ հակահայկական ազգայնական կառույց է Թուրքիայում, որի նշանը չեմ ուզում կրկնել, նույն Չավուշօղլին, որ տենց մաժմժում է Արադ Միրզոյանին պարբերաբար տարբեր քաղաքներում, ցույց տվեց հայ ցուցարարներին, եթե չեմ սխալվում, Փարիզում թե Վաշինգտոնում, ես մի քանի շաբաթ ամիս առաջ։ Դրանք Բոսկուրտները, դրանք են, այդ դրանց ծառայող մանկուրտներն են, իրենց հիշողությունը կորցրած Չինգիզ Այտմատովի նույնանուն վեպի հերոսի օրինակով ուրացած մարդիկ։ Եվ ուրեմն ինչ քարոշչական արտաթորանք են իրանք նետել դա շատ պարզ։ Օրինակ Էդմոն Մարուկյանը, որը պարզապես ամաչում եմ, ես պարզապես ամեն անգամ զարմանում եմ, թե այլ ինչ կան ներքև կարելի անկնել, ես հիմա մի քանի փաստեր կբերեմ, պարզապես չգիտեմ, ամաչում եմ, ամաչում եմ այդ ժամանակի համար, որ իր հետ ծախսել եմ եւ մի խոսքով աշխատել եմ, շփվել եմ, հաց եմ կիսել, ամաչում եմ, հենց դրա համար եմ ամաչում, այո։ Ասում է թող Աշոտյանն ասի, Արցախում կազմում ա եղել ես 30 տարի, այսինքն ինքն Էդմոն Մարուկյանը մոռացել ա, որ Արցախը այս տարիների ընթացքում եղել ա չճանաչված, բայց անկախ պետություն, Հայաստանի կողմից դեֆակտո ճանաչված, աշխարհի կողմից չճանաչված, բայց անկախ պետություն, ոչ մեկի կազմում չի եղել։
Եվ այնպես չի, որ ես դա պրոստը տակ հիմա ասում եմ։ Այդպես ասել է նաև Էդմոն Մարուկյանը իր բազմաթիվ ելույթներում, Facebook-յան գրառումներում, օրինակ 2014 թվական սեպտեմբերի 2 Էդմոն Մարուկյանի Facebook-յան էջ. Անկախ Արցախից սովորելու շատ բան ունենք, այսինքն Արցախը անկախ է, Էդմոն, մոռացել ես, դու ես գրել։ Միջև այդ բազմաթիվ հարցազրույցներում Արցախը անկախ է, անկախ է, անկախ է, ավելին Լուսավոր Հայաստան կուսակցության քաղաքական ծրագրում գրածա Արցախի հանրապետություն։ Իդեպ եւ նախորդ ծրագրումը գրած եւ 21 թվականին ձեր վերանայած ծրագրում գրածա ապիներ Արցախի հանրապետություն։ Հիմա մի քանի կոպեկի խաթր, արժի այդ սաղ, տենց ես չգիտեմ ինչի խաթր, արժի այդ սաղ սենց գցել զուգարանը կոնքի մեջ և այդ ամբողջ պարունակությամբ հայտնվել այդ ժամանակի ու պատմության խողովակա շարերում արտաթորման, արժի, չգիտեմ, հաստատ չարժի։ Ինչևէ, ամեն մեկը ինքն է դատում, բայց ուզում եմ ասեմ, երբ որ ասում եք Արցախը բաում կազմում է եղել Աշոտյանը, թե ասի Աշոտյանը ասում է, ոչ մեկի կազմում չի եղել, եղել է անկախ չճանաչված պետություն, ոչ միայն Աշոտյանն է ասում, այլ միջև 2018 թվականի վիպուսկի Էդմոն Մարուկյանն է ասել լիքը գրե, ավելին 2021 թվականի վիպուսկի Էդմոն Մարուկյանի կուսակցության քաղաքական ծրագրումը այդպես գրած Արցախի հանրապետություն։ Ոնց կարելի է լավ, ես էլ սկիզբն է ժողովրդել, շատ ամեն ծրագիրը ձեզ ցիտելու, որպեսզի դուք հասկանաք։ Հաջորդը, ուրեմն ասում են, որ մադրիդյան սկզբունքները, ասում են, որ մադրիդյան սկզբունքները, այն որ Արցախի հանրաքվեն անտեսվեց և նորից հանրաքվեի համաձայնվեց, մադրիդյան սկզբունքներով Քոչարյանն է, հետո Սերսարքսյանն է, հիշեցնեմ իր թիրախները։ Ասում եք ի՞նչ մադրիդյան սկզբունքներ, որ սա ջուրը տվիք, ասում է, ինքս բան առաջին հանրաքվեն, դե ոնց չհիշեցնես էլի այդ նույն մարդուն, որ իր կուսակցության անգամ 21 թվականի վերանայված քաղաքական ծրագրում գրածա, որ Մինսկի խմբի, չէ, չի գրած մադրիդյան սկզբունքներ, բայց իրանք աջակցություն են հայտնում Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտին, Մինսկի խմբի ինստիտուտին աջակցություն են հայտնում, իսկ կներեք, Մինսկի խումբը աշխարհում ինչով է հայտնի, որ ինչ է արել, պարբերական աղյուսակն է հայտնագործել, հա, ոչ թե մադրիդյան սկզբունքները, Բեյոնսեի վերջի ալբոմի բարերն է գրել, թե երաժշտությունը, ոչ թե մադրիդյան սկզբունքները, հա, ավատարի սցենարիստն է նոր, ինչով է հայտնի, էլի ուզում եմ հասկանամ, այդ որ ասում եք, սատարում ենք Մինսկի խմբի գործունեությանը, այսա, սատարում ենք Արցախյան խնդրի արդար և խաղաղ կարգավորման ուղղված ԵԱԿ Մինսկի խմբի համանախագաների ջանքերը, այդ ջանքերը ինչին են ուղղված, թութ են թափ տալիս, բամբակ են հավաքում, այդ ջանքերը ինչ են անում, ուզում եմ հասկանամ, նորից կրկնեմ, պարբերական աղյուսակն են ստեղծել, այդ ինչին եք աջակցում, դե դուք աջակցում եք ձեր 21 թվականի, խեր կարդում եմ էլի, ես բոլիկ համար Հայաստանում կարդում եմ, ես էլ եմ կարդում ու ձեր դեմը դնում եմ, այս ձեր ծրագիրն է, չեք ամաչում դուք։ Մարդկանց պարզապես հիշեցնեմ, որ Արցախի ժողովրդի առաջին հանրաքվեի շնորհիվ Արցախը ստացավ միջազգային քաղաքականության սուբյեկտի կարգավիճակ, Արցախի հանրապետությունը դարձավ պետություն, հրճակվեց պետություն ու դարձավ պետություն, թեկուզ չճանաչված, բայց պետություն, որը դեֆակտո ճանաչել են տարբեր միջազգային ինստիտուտներ, այդ թվում Մինսկի խմբի համանախագաները, որը այցելում էին Արցախի, հանդիպում էին ղեկավարության հետ, այդ թվում Ադրբեջանը, որ 94 թվականին ստորագրել էր հրադադարը, Արցախի առաջին հանրաքվեի շնորհիվ Արցախը կայացավ որպես գործոն և որպես չճանաչված բայց պետություն։ Իսկ եթե այդ մի հանրաքվեով հարցը լուծված համարվեր, բայց այս սաղ բանակցումները 30 տարի ինչի մասին էին, ինչի համար էին, բայց այս պլոճիկով տղեք էիք, հելնեիք այդ Ռուսաստան, Ֆրանսիա, ԱՄՆ-ին, ասեիք, էլ ինչ, առաջին հանրաքվեով պրծածա,
Եթե առաջին հանրաքվեի վարձը պարծած լիներ վերջնական, իսկ նորից կրկնեմ, առաջին հանրաքվեին կատարել է մի քանի կարևոր ֆունկցիա, Արցախի քաղաքական սուբյեկտայինությունն անգծել որպես գործոն միջազգային քաղաքականության, անթերի իրավական անկախացման գործընթացով, խնդրում եմ մի զանգարեք այս ընթացքում, խանգարում եք կապախզվումը։ Եվ այսպես, հարգելի հայրենակիցներ, հաջորդը, ես ամբողջ հրապարակելու եմ, լինքը կտամ, կնայեք։ Հաջորդը, ասում է, երբ որ ասում է, պայքարում ենք, երբ որ ասում ենք, որ մենք պայքարում ենք Արցախի ժողովրդի իրավունքների և անվտանգության համար, դրա մեջ ասում են, բոլոր իրավունքները մտնում են, բացատրեմ, ուրեմն ես բոլոր իրանց հարցնում են, այ տուլաշներ, ուր կորավ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, խի դրա մասին չեք խոսում, ստեղից գալիս է սենց մի հատ հորթի հրճվանքով, մի հատ ապուշագույն սուտ, ասում են, դե որ ասում ենք Արցախի ժողովրդի իրավունքները և անվտանգությունը, այդ իրավունքների մեջ ամեն ինչ մտնում է, ականջին ձեր, կարող է թվա վարա, դե որ ճիշտ են ասում, էլի տենց, միամիտ տղերքը ճիշտ են ասում, այդ Արցախի իրավունքների մեջ ժողովրդի, բնակչության լարժ ժողովրդը չեն ասում, բոլոր իրավունքները մտնում են, այնինչ ինչ է պարզվում, պարզվում է հետևյալը, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, առհասարակ ինքնորոշման իրավունքը ժողովուրդ ջան, դա Հելսինկյան եզրափակիչ ակտի ՀՀԿ կողմից 1975 թվականին ընդունված Հելսինկյան եզրափակիչ ակտի հիմնարար սկզբունքներից է, կա ընդամենը 10 հիմնարար սկզբունք, որոնք 75 թվականին պետությունները ՀՀԿ-ի համաձայնել են, որոնցով առաջնորդվելու են իրանց միջ պետական հարաբերություններում, ուրեմն տեսեք, ինքնորոշման իրավունքը և հավասար իրավունքների սկզբունքը Հելսինկյան 10 սկզբունքների մեջ 8-րդն է, ասենք դա առանձին սկզբունք է, առանձին սկզբունք, 7-րդ սկզբունքը խոսում է ընդհանուր իրավունքների մասին, ընդհանուր իրավունքների մասին, որ, ա դե շեղում եք, մի շեղեք ինձ նամակներով, ա զուսպ կլինեմ, բան չեմ ասում, ընկերներ ջան, տեսեք ուրեմն, Հելսինկյան եզրափակիչ ակտի 10 սկզբունք, 7-րդ սկզբունք ասում է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների հարգում, ռիսպեկտ, 7-րդ սկզբունքը, 8-րդ սկզբունքը ասում է ինքնորոշման իրավունքի և հավասար իրավունքների և ինքնորոշման սկզբունք, այսինքն այդ սկզբունքները այնքան տարբեր են, որ անգամ 1975 թվականի Հելսինկյան եզրափակիչ ակտով նրանք բաժանված են, մեկը 7-րդն է գլոբալ սաղ իրավունքները, իսկ այս ինքնորոշման իրավունքը թեպետ էլի կոչվում է իրավունք, առանձին սկզբունքը 8-րդն է, դա մեջը չի, երբ որ ձեզ ասում են, որ 7-ի մեջ 8-ը կա, կեն ուտում, ու իրանց այշի տեղ չդնեն, որովհետև սուտ են ասում, ու շատ են սուտ ասում, որովհետև ովով գոնե այդ մարդիկով դա ասում են, իբր իրավաբան են, իբր դրսերում սովորած, իբր Ամերիկա, իբր Եվրոպա, իբր ես իմինչ, իսկ իրանք այդ քոսոտ վիճակից դարձել են իբր դեմքեր, իրանց քոսոտ վիճակում պահպանելը, ու մեզ բոլորից դնում են քոսոտի տեղ, երբ որ նման ապուշ, անբարոս ստերը մեզ դրում են երկար ականջավոր մարդկանց տեղ, էշի տեղ ժողովուրդ, իրանք ցիպը տենց հաբրգած դեմքերն են արդեն, իսկ գրազիվ կնյազի, մենք էլ եզերն ենք, դուք էլ եզերն եք բոլորդ, որ ձեզ կարելի է սենց ֆրթոնով խապել, սենց լուրջ դեմքով, գաստուկը պարանոցին փաթաթած, կերած խմած հայացքով, ծարարանոր կոխած համապատասխան ծոցաջեբը ու գալ սենց հիմարություններ խոսալ, անբարոյական հիմարություններ, հաջորդը, ասում է Հայաստանը տարածքային պահանջը ասում է ներկայացնում Ադրբեջանին, երբ որ բարձրաձայնում է ինքնորոշման իրավունք, ես էլ այդ մոն ասում, ասում է Հայաստանը հենց որ խոսում է ինքնորոշման իրավունքի մասին, ստացվում է, որ տարածքային պահանջը բարձրաձայնում, բառացի չեմ ասում, իմաստ եմ ձեզ ասում, հիմա կարդում ենք, նորից կարդում ենք ժողովուրդ ջան,
Լուսավոր Հայաստան կոչվող քաղաքական կուսակցության 2021 թվականի ծրագիրը որտեղ ինչ է գրած։ Գրած է, որ Արցախի ժողովրդի H20-րդ, այս դոկումենտը կդնեմ տակը, կնստեք, կնայեք։ H20-րդ Արցախի բաժնում Լուսավոր Հայաստանը, որի ղեկավարը Էդմոն Մարուկյանն է, գրել է. Գործողություններ, ռազմաքաղաքական գործողությունների շարքում 1.2 գործողություն, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի կենսագործում, անկախացում, միացում կամ միացում ճանապարհով։ Ժողովը ինչ ասում։ Միջև այդ ասում է, որ ինչ ինքնորոշման իրավունքի մեջ նա, տարածքային ամբողջականության, տարածքային հայտ ենք մենք ներկայացնում, պահանջ ենք, որ խոմ ենք ինքնորոշումից։ Սա 21 թվականի իր ծրագիրն է, խի եմ ասում 21, որովհետև կարելի է ասել, դե միջև պատերազմը, հետո իրողություններ են փոխվել 44 օրը, տես տարածված դեբիլ կրուտիտ էլ կա, չէ՞, չէ՞, որ իրողություններ փոխվել են, հետակնհայտ է, բայց նրանց մեկնաբանիչների ստեղները ուրիշ բան է փոխվել, մանատ կամ լիրա, լիրան չէ շատ անկնում, մանաթամոլ մարդիկ, արցախուրած, արցախ լափամանի դիմաց բոսկուրտներին ծառայող մանկուրտներ։ Սեփական կուսակցության ծրագրում է գրած Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի կարևորության մասին։ Հաջորդը, ժողովուրդ ջան, իրավական բլոկում Արցախի նույն կուսակցության ծրագրում մնաց լավ բան է գրած էլի, շատ լավ բաներ են գրել, պրոստը ձեզ են էշի տեղ դրե, իրանք ես լավ բաները գրել մոռացել են ու խոսում են ուրիշ բաներ, մենք ես ենց նստոց դարդլամիշ ենք լինում։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի կենսագործման եւ արցախյան հակամարտության հայանպաստ լուծման համար անհրաժեշտ է միջազգային իրավական գործիքների կիրառում, իրավական բլոկի 2.1. Ուշում ստենց լիքը բաներ է գրած, որ ես Էդմոն Մարուկյանի արձազրույցը դնում ես ու իր ղեկավարած կուսակցության ծրագիրը դնում ես, իսկ ձեզ թվում է, որ իսկական Էդմոնին Սերժն ու Ռոբը տարել են, Ռոբերտը տարել են, պադվալում դրել են, տենց Մաուզերի տակ Նիկոլի Կովկա ու Սերժն ու Ռոբերտը Էդմոնին տենց հիմա կեղտ դվայնիկն են մեյդան բերել, էլի այսպես են, ոնց էին մեզ ասում, որ Սերժն ու Ռոբը տարել են բանա, այդ տարել են, դրել են Մաուզերը, ինձ թվում է Էդմոնի գլխին էլ են Մաուզեր դրել երկրորդ ու երրորդ նախագաները, ու հիմա տենց էսի Էդմոնի դվայնիկն է, էսի Էդմոնը չի ձեզ էշի տեղ դնում։ Հաջորդը, ասում է, դե լուծ էիք այդ հարցը, տենց լուծ օղիք, լուծ էիք, որ շատ տենց գրավիչ կեղտ է, էլի շատ, լուծ օղիք, լուծ էիք, այդ մարդկանց համար Արցախի հարցը բան է, կանալիզացիոն տրուբա է, պայթելա պետք է տեղում դզվեր, փչվեր երևի, կամ փչացած տելևիզորը պետք է սա հարթուկ է, լուծողեիք, լուծեիք, նման հակամարտությունների լուծման համար պետք էր ազգային իշխանություն, որը կար միջև 18 թվական, նման հակամարտությունների լուծման համար ժողովրդի մեջ պետք է սերմանել պայքարելու արժանապատվության ապագայի թասիբի զգացողություններ, ոչ թե պարտվողականություն։ Նման հակամարտությունները աշխարհով մեկ տասնյակ տարիներ են տևում, տասնյակ տարիներ, տասնյակ տարիներ, իսրայելցի ոչ մի ընդդիմադիր կամ իշխանական գործչի կողմից չի, գործչի մոտ չի անցնի, մտքով հելնի մունատ գա օպոնենտի վրա, ասի լուծող էիք, լուծ էիք Ղարաբաղ-իսրայելական կոնֆլիկտը, չէ ես ասենց եմ լուծում, ոչ մեկի մոտ, նույնը Սերբիայում, ոչ մեկի, ո ինչ կոնֆլիկտ դիտեք, մենակ Հայաստանն այն ունիկալ տեղը, որտեղ այսենց հիմարությունը լուծող էիք, լուծ էիք, լուծում էինք, լուծում էինք, լուծված էր, ոչ, լուծում էինք, այո, պարտված էինք, ոչ, կրած էինք, այո, բանակցային դիրքեր ամուր էին, այո, բանակ ունեինք, այո, մեր զինվորը հորադիզում էր, թե Ջերմուկից 3 կիլոմետր ենկոմ, հորադիզում էր, Հայաստանն ու Արցախի միացյալ ամենան նեղտեղը Զանգեզուրի միջանցքը չէր, ես հյուսի Սարավի տեղն էր, եթե նայեք, հետաքրքիր բան եմ ձեզ ասում, քարտեզի վրա մի հատ մեր հին են Մուրազ միացյալ Հայաստանի քարտեզը տեսեք, հիմա է եկել կոկորդների Սյունիքը սենց բռնել են ձեր պատճառով, առաջ ամենան նեղտեղը հետ էր, հայ-իրանական սահմանն էր, մի խոսքով
Հաջորդը, եղ հասանք հաջորդ բանին, գագատնակետին, ասում է, ապրիլյան պատերազմ ասում է, ինչ հաղթանակ ասում է, այդի հաղթանակ է, ոնց էլ դա հաղթանակ, ջոգում եք, Էդմոն Մարուկյանը, արդեն դաժե Քոչարյան Անդոն տենց բաներ չի խոսում, ես իմեն էլի տենց ուսապարկային, լատեքսային ոչ մի գործիք, տենց բաներ էլ չի խոսում, Էդմոն Մարուկյանը որոշումը ասել, որ ապրիլյան պատերազմը հաղթանակ չէ, գիտեք որ Էդմոն Մարուկյանը, էլ մնացածը դնում եմ մի կողմ, այն Էդմոն Մարուկյանը, որ արցախյան ապրիլյան պատերազմի կներեք, ապրիլյան պատերազմի 4-ամյակի կապակցությամբ հետևյալ բանն էր գրել, մամուլում կա, 2020 թվականին, գրել էր հետևյալը, 2016 թվականի այսօր Ադրբեջանը ռազմաճակատի ողջ երկայն քովանցավ լայնածավալ հարձակման, փորձելով ճեղքել պաշտպանական գիստն ու ներխուժել Արցախի տարածք, ես Էդմոնն եմ գրել, դա ըստեյության բլիցկրիգի փորձ էր, այսինքն Ադրբեջանը կայծակնայի և անսպասելի հարձակմամբ փորձում էր մեկ գիշերվա ընթացքում շոշափելի արդյունքներ արձանագրել և զենքի ուժով լուծել Ղարաբաղյան հիմնախնդիրը, ուշադրություն, փորձն այս իհարկե անմիջապես վիժեցվեց, քանի որ հայկական բանակի զինվորներն ու սպաները ռազմաքաղաքական հրամանատարությունը ոչ միայն կանգնեցին ադրբեջանական հարձակումը, այլ նաև ետ մղեցին ագրեսորին, ստիպելով նահանջել և առերեսվել պաշտպանական բանակի ցավոտ հարվածների հետ։ Խոսք Էդմոն Մարուկյանի, կատարում 2020 թվականի ապրիլ։ Համեմատեք էս, այն ինչ-որ ինքը 2 օր առաջ ասում, էս ինքնա, էս էլ է ինքը, ինչ արանքում հայտնվել, ստեղ Նիկոլ կար է արդեն, ստեղ էլ Նիկոլ, արանքում ինչ-որ բանը հայտնվել, չէ, որ խելացի մարդը պատրաստա ծախել իր սկզբունքները, փոխել իր հայացքները, ապրիլյանը ստեղ փաստացի նկարագրելով որպես հաղթանակ, փաստացի մանրամասն նկարագրելով, իսկ ստեղ ասելով, որ այդ ինչ հաղթանակ էր։ Բա ոնց հիմա այդ զոված երեխեքի, հերոսների, չեմ ուզում շատ բան խոսամ այս թեմայով, որ չասեմ պաթոսի տակ բանաթաքցնում կամ զովասների, հերոսների հետևումը թաքնվում, ես թաքնվողը չեմ, ցավոք սրտի, դուք ինձ մշտապ, ձեր համար ցավոք, ստիպած եք տեսնել առաջին շարքերում, ամեն ուրեք, տեղեկատվական, քաղաքական, միջազգային, ցույցային, ցանկացած պայքարում, ավելի լավ վարվեմ դառնամ մոխիր, քան ոմանց նման փդեմ դառնամ փոշի, վարվելով դառնամ մոխիր, նորից կրկնեմ, քան ոմանց նման այդ են ժամկետանց փոշի, պիլ, գրյազ։ Հաջորդը, հա, իդեպ հիշաստանը ստեղ, որ իմ նորից ձեզ կրկնեմ էլ է, որ ապրիլյանի հետ կապված, սրանք են, որ հանձնաժողով ստեղցեցին իպր, զեկույց գրեցին իպր, ես իմ ինչ արեցին և այլն, և այլն, ատենց էլ չկարողացան ջահերը, բահերը, ջուրը, սալյարկեն, ես իմ ինչը և այլն, ոչ մի բան չկարողացան, ռազմաքաղաքական թեմաներով չկարողացան, ավելին ձեզ ասեմ, այս փաստարկը միշտ հիշեք, ճպցրեք բոլոր նրանց դեմքին, լինի տերորիստական խմբավորումը մեր էպոսի անվան տակ պահկված, թե Նիկոլի փեշերի մեջ ծվարած ոչինները, հիշացրեք նրան, որ ռազմաճակատում ով հաղթում է, հետո դիվանագիտության մեջ այդ հաղթանակը ամրագրում է, ապրիլյանից հետո դիվանագիտության մեր Վիեննա, Սանկտպետերբուրգ հանդիպումներում հայկական կողմն է առաջ տարել իր բանակցային պահանջները, դա գրած է, դա ամրագրված է, դա ընդունված է, ու զավեշտ է, չէ, դիտարկել է, որ Ադրբեջանը ռազմիդաշտում կրել էր, բայց դիվանագիտության մեջ Հայաստանը կրեց, ով որ կրում է պատերազմը կամ չի կարում է կանխել հակառակորդի պլանները, ամրագրում է իր հաջողությունները այդ պահի բանակցային դիրքերում, աներկբա ճշմարտություն։ Հաջորդը,
Հաջորդը էլի ես Լուսավոր Հայաստան կուսակցության քաղաքական ծրագիրը կդնեմ էջիս վրա, որ շատ հիմա ձեզ չծանրաբեռնեմ։ Արցախի բլոկը պրոստը նայեք, ու հենց Էդմոն Մարուկյանը կամ իր հետ այդ մի կտոր ծրարի խաթր մնացած Սուրեն Պապիկյանի կոռուպցիոն տները արդարացնող, կամ ես իմ համեկի էկրանից ճիշտնող են, այսքան փոքր, բայց արդեն քաղաքական փչացածության ճանապարհը բռնած մարդկանց, հենց որ իրանք բան խոսան այս թեմաներով, պրոստը կարականեք իրանց 21 թվականի ծրագիրը, դրույթ, մխ, պրոստը, որ իմանաք դուք, եթե քաղաքականությունը իհարկե միջև հիմա խելքի պայքարա։ Հաջորդը, ասում ա, այս էլ ա կեղտոտ թեզ, ասում ա, ռուսները հա ասացին, որ դե կա տարբերակ, նախ ինչ ասում, ասում ա, կա ընդհանրապես երկու տարբերակ, ադրբեջանական տարբերակ, որի վրա գնում է աշխատանք, և ռուսական տարբերակ, լսեցիք ինչ ասում, Էդմոն Մարուկյանը երեք չառաջոր ասում ա, որ կա ադրբեջանական տարբերակ, որի վրա գնում է աշխատանքը, և ռուսական տարբերակ, Նիկոլը միջև էտ ասում ա, որ կա ռուսական տարբերակ, որին մենք կողմ ենք, ու կա արևմտյան տարբերակ, որին մենք դեմ չենք։ Հիմա Էդմոնը բաները ասում, որը դաժե Նիկոլի հետ չի բռնում, էլի ավելի ծանր նարկոտիկա քաշը երևի, կամ այդ կուպյուրաների հոտը տենց տապարանից դուս եկած, այդ քիմիական ներկի հոտը շատ ծանր եղը, սենց բուղը տվել ա գլխին, սենց բում գնացել ա։ Այսինքն դաժե Նիկոլին հակասող բանը ասում է, ստը կրուտիտների բանի մեջ ընկած, տարերքի մեջ ընկած, ինքնահաճույքի տարերքի մեջ ընկած, դաժե որ ենթադրենք այդ Նիկոլը սխալ ասում, այդ մոնը ճիշտ, այսինքն այդ մոնն ասում է, որ ադրբեջանական նախագծի շուրջ են գնում բանակցությունները, տղերք, ստը գալիս է երկրորդ սուտը, երկրորդ զավեշտը, այս թեմայի մեջ երկրորդ, թե չէ անթիվ անհամարը։ Ասում հա, մենք ռուսականին չենք ասել, չէ, մենք ասել ենք հա ռուսականին, դե գնացեք դուք էլ ստացեք ռուսներ Ադրբեջանից, որպեսզի դուք հասկանաք սրա էշություն, հիմարություն է այս ամենի չի, ռուսական տարբերակի մեջ կար, անցյալով եմ ասում, թե վաղուց դրա մասին չի խոսացվել, դրույթ ըստ որի Արցախի ապագայի հարցը կարգավիճակի հարցը հետաձգվում ա, Հայաստանն ասում ա, ես օքեյ եմ սրա հետ, բայց ռուսներ դուք գնացեք Ադրբեջանի հետ էսի բանակցեք, հասկանում եք, Նիկոլ Փաշինյանը իրա թայֆեն, լայախ չեն անում այդ թեմայի շուրջ Ադրբեջանի նկատմամբ ճնշումներ գործադրել, խորհրդարանական հարթակներում, որտեղ լցում են տակները ադրբեջանցիներից, լցում են տակները, ու եթե անդիմության ներկայությունները չլնեն, այս վերջինիստերը դա են ապացուցում, այդպես թքած մրած, ուրիշ բանարած վերադառնում են հայկական պատվիրակությունները, անձամբ եմ նայել բոլոր նիստերը, բոլոր այդ զավեշտ նիստերը ձեր մասնակցությամբ, ՀՀԿ ԽՎՆ-ն, Եվրոնեստը լինի, անդիմության պատգամավորները չլինեն, Հայաստան ընդհանրապես թքած վիճակում ատեղ։ Այսինքն Հայաստանի իշխանությունները տարբեր մակարդակներով ռուսների վրա մունաթ են գալիս, մենք ասել ենք դեմ չենք ձեր տարբերակին, որտեղ այդ տարբերակով Արցախը չի անձնվում Ադրբեջանին, առնվազն հետաձգվում է հարցը, ասում են ձեզ պետք է դուք գնացեք բանակցեք, այսինքն իրանց պետք չի, դուք ժողը մեկ, դուք պատկերացնում եք ռուսներին չեմ արդարացնում, լիքը քննադատել եմ, քննադատում եմ ու քննադատելու տեղ ունեմ, բայց դուք պատկերացնում եք Ռուսաստանի վիճ դեմքը, երբ որ իրան ասում են այն հարցը, որ դու ես շահագրգիր Հայաստան, ես օքեյ եմ, բայց դու գնա Թուրքիա այդ բանը, ես կետան Պրագայում կստորագրեմ ուրիշ բան, դուք էլ գնացեք բան արեք, վիզ դրեք ձեր տարբերակի համար, այս ա ասում Էդմոն Մարուկյանը հակասելով Նիկոլ Փաշինյանին, ես հա ուզում եմ շեշտեմ։ Հաջորդը, շատ եմ խոսում, ես էլ ասեմ մի քանի բան կարճ, ձեզ հրամցնում են Արմենը, Գրիգորյան, Էդմոնը դրա մասին խոսեց, մնացած բոլորը, սպասարկիչները, ձեզ հրամցնում են հետևյալ բանաձևը, մենք Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը միջազգային տեսանելի մեխանիզմի ներքո, արի ինչ թույնա չէ հնչում, համարյա տենց պոեմա, չարենց է համարյա,
Ուրեմն դե Բաքու Ստեփանակերտ երկխոսության իրական կոնտենտի բովանդակության մասին ես հաուր անգամ ասել եմ, չեմ ուզում կրկնեմ, տեսեք իմ նախորդ լայվերը, բացահայտված թուղթը եւ այլն։ Հիմա թազա կուտը ձեզ ուզում եմ պատմեմ ինչա։ Միջազգային տեսանելի մեխանիզմ։ Էս ինչա։ Սաղը հարցնում եք, չէ՞։ Ասեմ ձեզ էս ինչա։ Էս մարքեթինգային հնարքա։ Էս հնարքի տակ միջազգային տեսանելի մեխանիզմի անվան տակ ձեզ վաճառելու են որթնած մակարոն, որթնած գրեչկա, սա բրենդինգն է։ Կա Ստեփանակերտը տանում են, կողխում են Ադրբեջանի տակ, այդ ուզում են փաթեթավորեն ճրճրան պլպլան մի հատ բրենդի մեջ միջազգային տեսանելի մեխանիզմ։ Կարային ասեն միջազգային ծիտ մեխանիզմ, միջազգային չախկալ մեխանիզմ, միջազգային գժական մեխանիզմ, միջազգային թույն մեխանիզմ, միջազգային, եսին, կայֆոտ մեխանիզմ, կապ չունի, բրենդինգի հարցը, միջազգային տեսանելի մեխանիզմ։ Էս կուտա, բարակույտա, կուտ, որի տակ պետք է սղստնեն են փաստը, որ Ստեփանակերտը կողխում են Բաքվի տակ, աղունը դնելով միջազգային տեսանելի մեխանիզմ։ Նորից կրկնեմ, կարային ասեն միջազգային չախկալ մեխանիզմ, տարբերություն չկա տակը։ Այդ միջազգային մեխանիզմների ովը ՄԱԿ-ը, Եվրոխորհուրդը, ՀԿ-ն, Աֆրիկյան միությունը, Հարավամերիկյան առևտրի միությունը, կապ չունի ովա։ Ախեմ դարում, որ սաղ փլվում են ինստիտուտները միջազգային, միջազգային ինստիտուտի վրա հղում տալը խնդալու է արդեն։ Եվ խնդալու է, որ այս գոխնդալը զավեշտ ողբերգական է իրականում, որ այդ գործարքը փաթեթավորվում է նման բրենդինգի տակ, էլի տենց։ Ես իմ միջազգային կուկլա մեխանիզմ, կամ պարապած մեխանիզմ։ Էսա ժողովուրդ ջան, էսա վիճակը, այսինքն նորից գանք պատճառին ես մեր եթերի, քանի օր է իմ հրապարակած փաստաթուղթը քննարկվում է, ոչ մեկ ռիսկ չի անում, ասի որ դա կեղծա, որովհետև դա իրական է, ոչ մեկ չի ռիսկանում հերքի սկզբունքները, սաղ ձեզ թազա կրոտիտներ են, հրամցրել ես 4-5 օրը բոլոր տեսակի պաշտոնյաները, որոնք սպասարկում են Նիկոլ Փաշինյանի ազգադավ իշխանությունը։ Իսկ որպեսզի դուք պատկերացնեք Նիկոլ Փաշինյանը ով է, հիշացնեմ ձեզ, երբ որ Սերժ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանին ասում կապիտուլյանտ, Նիկոլ Փաշինյան ուի որում է, երբ որ Ալիևն է Մյունխենում իրան ուղիղ եթերում ասում կապիտուլյանտ, կուրկուրի ձագա դառնում, այս է Նիկոլ Փաշինյանը։ Որից կրկնեմ, միակ տեղը, որտեղ մենք մրցունակ ենք մեր վարչապետով, Բեռլինում, եթե հիմա Բեռլինում է, դա Բեռլինի զոնա, մնացած բոլոր տեղերից, ոնց որ այսօր Օլաֆ Շոլցի հետ համատեղ պրեսկոնֆերանսից սպասեք ազգային խայտառակություններ և նորաստացումներ։